Ծայրահեղ ծանր վիճակում գտնվող Արցախիստ նախագահի խորհրդական Արմեն Սարգսյանը պատմում է, թե ընկերների ու թորնիկի հետ Ստեփանակերտի սրճարանում է եղել ու սուղ մենյուից օգտվել։ Կոմպոտ, թե, մեկ ձևի սուրճ, մարգոֆե, թորնիկիս համար միայն մեկ պապաղակ, սպիտակ է, էլի, մեկ ձևի։ Հարևան Սեղանի Երևանցի երիտասարդների հեռախոսազրույցն է լսվել, Երևանում գտնվողներին Ստեփանակերտից նորություններ են փոխանցել։ Երեք տղայ, ասումա զարմանալի ժողովուրդ են, ասումա բլոկադա ոչ չին բան չկա, ասումա դժվարությամբ, եթե մենք նենք կգժվեինք, բայց ասումա ժողովուրդը քայլում է փողոցում, կատակներ են անում, զաղում են, երբ դրսից նայում ես, կարծես ոչ չին բան չի եղել, վերջում ասումա զարմանալի ժողովուրդ են արցախցիները։ Այնպես որ շարունակում է Արցախի նախագահի խորհրդականը, Բաքուն ինչ է լանի, ինչպես է լանի, իրենք դիմանալու են, հիշեցնում է, Բաքվի հետ երկխոսել չեն հրաժարվում, բայց միջնորդ երկրի մասնակցությամբ, ինչ նարկել դիմի թշնամին գազը կտրի, լույսն անջատի, միևնույնն է, չեն հանձնվելու, թշնամու ձեռագին իրենց ծանոթ է, դրա բացատրությունն էլ գիտեն։ Մեկը քաղաքական, մեկը ներքին ժողովրդի վրա հոգեբանական ազդեցություն գործելով։ Քաղաքականը Ադրբեջանը արագ չի կարողանում հասնել իր նպատակին, և արցախցիները բնականաբար չեն համոզվում, և այն թուղթի դեպքին չէ, որտեղ արցախցիները համաձայնվել է, որտեղ Բաքվի հետ քաղաքական հարաբերության մեջ է մտնում, որտեղ ինքը կարողանա վերջնական Արցախը վերցնի։ Երկրորդ ամենակարևորը, դա արցախցիների վրա հոգեբանական ճնշում գործադրելու համար է։ Ճիշտ է, որ արցախցու ճակատագիրը գտնում է իր դեպքին։ Չեք կարծում, որ համարժեք չի գնահատվում Բաքվի արածը, դրա համար էլ ձեռքերը ազատ, ինչ ուզում են էլ անում են։ Միանշանակ այդպես են գնահատում։ Բաքվի մեկժամյա հումանիզմին գազը բացել փակելուն Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարն անդրադարձավ։ Թվիտերում գրեց. «Խոստումնալից սկսված օրը կրկին ավարտվեց հիասթափությամբ և հուսախապությամբ»։ Կլարն այստեղ Արցախի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտի համար կիրառեց ադրբեջանական Խանքենդի տեղանունը։ Եվրախորհրդանից Կլարին արձագանքեցին անվտանգության և պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ Նատալի Լուազուն դարձյալ Թվիտերում Կլարին հարցրեց. «Դուք պետք է օգտագործեք Խանքենդի անունը և օգտագործեք այն Ստեփանակերտից առաջ, իսկ դուք համոզված եք արդյոք, որ դեպի Լեռնային Ղարաբաղ գազամատակարարումը կայուն է և դեռ շարունակվում է»։ Եվրախորհրդանը ցանկանում է, որ դուք գործեք և աջակցեք շրջապակման մեջ հայտնված քաղաքացիական անձանց և ոչ թե լուրեր կարդակ ու հաճոյանաք այս սարսափելի իրավիճակի պատասխանատուներին։ Իսկ այս անցուդարձին Արցախի աներկբագնահատականն է, ով ինչ ուզում է ասի, իրենց նպատակակետը մեկն է՝ հասնել Արցախի ինքնորոշմանը։ Փորձի մեկը, որ ու կանգնի ասի ինքնորոշումը սխալ է, մեկին գտեք։ Չեմ գտնի։ Իհարկե չզգտնի, եթե ինք Արցախում եմ ասում, եթե ինքը հելնի այդպիսի հայտարարություն տա, ինքը հասկանալու այդ ճակատագիրը։ Ես չեմ ուզում փակագիծ բացեմ, բայց խոսքիս տեղն է մեզ։ Արցախցին կարճաց է իր հողից, ամփոփում է պետության ղեկավարի խորհրդականը։ Ոչ մի քաղաքական հոգեբանական ճնշում չի աշխատելու, կարմիր գիծը գծված է։ Սիրան Շմուրադյան, ժամը լրատվական։